Երևանի ավականու ընտրություններին պատրաստվում են նաև Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ԲՀԿ-ում, կուսակցության քաղաքապետացուն էլ հավանաբար լինելու է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը։ Ամիսներ առաջ մեզ տեղեկություններ էին հասել, որ Ռոստոմյանը փորձում է ԲՀԿ-ընտրությունին գանել, թիմ է հավաքագրում, փորձում նոր մարդիկ գտնել մանավանդ սպորտի աշխարհից։ Խոստանում է, որ նոր կուսակցությունը ոչ մեկի, այդ թվում նախկինների և անգամ բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի է չի ասոցացվելու։ Նպատակը քաղաքական դաշտ մուտ գործելն է առաջին փուլում թիմ ընտրություններին մասնակցելու ծրագրով։ Սակայն ըստ ամենայնի, հասկանալով, որ նախկին լինելն այլևս խարան չէ, որոշել են ԲՀԿ-ով գնալ ընտրությունների։ Մեր տեղեկության վերաբերյալ Գագիկ Ծառուկյանի մամուլի խոսնակ Իվետա Տոնոյանը հետևյալ մեկնաբանություն է տվեց. ԲՀԿ-ն այս պահի դրությամբ որևէ քննարկում չի ունեցել Երևանի ավականու ընտրությունների մասնակցության կամ դրա ձևաչափի վերաբերյալ։ Առաջիկայում կուսակցության քաղաքական խորհուրդն այդ բովանդակությամբ քննարկում կանի և որոշման մասին բնականաբար մենք հայտարարությամբ հանդես կգանք, իսկ մինչ այդ ես որևէ տեղեկատվություն չեմ մեկնաբանելու։